Գրող հրապարակախոս Ռոզանասատրյանը գրում է. Ամեն օրը մի ճակատագիր է, ձեր ոտքի տակի հողին խոնարվեք, ու դրա համար ժամանակը մի սպանեք, քիչ խոսեք, շատ գործեք. Հայրենակիցներ, հայոց առյուծների աշխարազորը մեկ մարդու նման պատրաստ է հեռավոր գյուղերում և սահմաններում, բացի Երևանից. Սակայն Նեմեսիսի հուշարձանի տեղադրումը ցնցեց նաև քաղաքաբնակներին, հիշեցնելով, որ ոչինչ չի մոռացվել և ոչ ոք էլ չի մոռացվի. Սակայն անգամ հուշարձաններից վախեցող Թուրքիան և Ադրբեջանը կրկին վայնասուն բարձրացրեցին, ինչպես նժդեհի դեպքում. Դե ինչ, պարզից էլ պարզ է, որ թշնամին փորձում է փակել մեր ոգու ճանապարհը, պայքարի ուժից զրկելու համար, սակայն մենք կուլ գնացող ազգ չենք, իրենք կոտրել են արդեն մեր համբերության և հաշտության բոլոր սահմանները, ու մենք էլ զիջելու տեղ չունենք, թող զարթոնքի տրուբադուր դառնան մեր հերոսների պատվիրանները, հասկացնելով ագրեսորներին, որ Հայաստանն Ադրբեջանին պատերազմ չի հայտարարել, սակայն թշնամի պետությունն Արցախի Հանրապետությանը կապիտուլացիայի ենթարկելուց և սոցիալական տերորներ կազմակերպելուց բացի, ոչ միայն տերորի է ենթարկում Հայաստան Սուվերեն Հանրապետությանը, նաև գրավել է նրա էթնիկ կենսատարածքները, փորձելով այսպես կոչված խաղաղության պայմանագիրն օգտագործել Հայաստանը Կովկասյան տարածքում ստվեր դարձնելու պայման, զրկելով նրան ելքի բոլոր ճանապարհներից և պաշտպանական միջոցներից։ Ոչ և հազար անգամ ոչ։ Հայ գենը ոտքի է ելել և այս անգամ թշնամին կկործանի ինքն իրեն։ Բարեկամներ, միայն գիտակից և կազմակերպված, սեփական երկրի և ընտանիքի, ազգային արժանապատվության և հայ գենի պաշտպանության հանդեպ ունեցած բարձր պատասխանատվությունը կարող է հայ ժողովրդին պաշտպանել և պատասխանատվություն կրել իր զավակների հանդեպ, իր հողի նկատմամբ։ Օտարի վրա հույս դրեցինք, անհույս և անօգնական կմնանք։ Ինչպես այսօր, էլ ինչ լինի, որ հասկանանք, Արցախի մանուկների վերջին կտորհացի ճանապարհն էլ են փակել։ Միայն սեփական եսը պահելով ոչ հայրենիք կարող եք պահել, ոչ էլ ձեզ։ Վերջ տվեք կեղծ խոսքերին, կեղծ պատրանքներին, նախանձին և ատելությանը, գրպանային հայրենասիրական կոչերին և դավաճանությանը, մնացեք այն արիական հայը, որի զարկից խուսափում էին Հռոմը, Սելևկյանները, անգամ Պոնտոսի արքան։ Տաղանդավոր և հերոսական ազգը չպետք է մնա տգետին գերի։ Ձեր ոտքի տակի հողին խոնարհվեք։